Թբիլիսիում թումանյանականը հրճակվել ամբողջ տարին։ Այսօրվանից այստեղ մեկնարկում են ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյակին նվիրված միջոցառումները։ Արդեն 100 տարուց ավելի է հայ մանուկները խոսել են սովորում Թումանյանի հեքիաթներով, որ Թումանյանի հեքիաթներն ապրեն նաև այլ լեզուներով, վիրահայոց թեմի նախաձեռնությամբ այս տարի դրանք կթարգմանվեն նաև վրացերեն և ռուսերեն։ Լոռիում ծնված, բայց կյանքի մեծ մասը Թբիլիսիում ապրած ու ստեղծագործած Հովհաննես Թումանյանին այս քաղաքում շատ բան է հիշեցնում։ Այս պահին դուք կադրում տեսնում եք վիրահայոց թեմի առաջնորդանիս Սուրբ Գևորգ եկեղեցին։ Այն գտնվում է հին Թիֆլիսի սրտում, ինչպես դեռ 7-րդ դարում արաբներն են անվանել Մեյդանում։ Մեյդանի հենց կենտրոնական փողոցներից մեկն էլ Հովհաննես Թումանյանի անվան է։ Հովհաննես Թումանյանի փողոցից մինչև նրա Թբիլիսյան բնակարան կազմեց մոտ 1400 քայլ։ Մենք հիմա գտնվում ենք Ամաղլեբա փողոցում։ Սա Ամաղլեբիս 18 հասցեն է, ամենայն հայոց բանաստեղծի Թբիլիսյան վերջին բնակարանը, որտեղ նա իր ընտանիքի հետ անցկացրել է կյանքի վերջին 18 տարիները։ Ուղիղ 100 տարի առաջ, ասում են, այս փողոցում մեծ բազմություն է հավաքված եղել։ Մարդիկ եկել էին շնորհավորելու Հովհաննես Թումանյանի 50-ամյակը։ Բանաստեղծն ինքը այն վերևի պատշգամբից է դուրս եկել և ընդունել իր շնորհավորանքներն ու ներս հրավիրել իր հյուրերին։ Բանաստեղծի մահից հետո նրա տունը ծառայել է որպես Թբիլիսիի քաղաքային գրադարան։ Այնուհետև երկար տարիներ այս բնակարանը եղել է Թումանյանների հետ որևէ կապ չունեցող մարդկանց սեփականություն։ Այսօր բանաստեղծի 150-ամյակի օրը այստեղ դարձյալ շատ հյուրերի են սպասում, բանաստեղծի հյուրերին, Վրաստանի տարբեր անկյուններից, Հայաստանի տարբեր քաղաքներից այստեղ են լինելու նաև Հովհաննես Թումանյանի ծոռները։ Թումանյանական օրվա իրադարձությունների ամբողջական պատկերով սպասեք մեզ ուշ երեկոյան։ Թբիլիսիից Ռուզաննա Վարդերեսյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։